Հայելին նախագահ եւ արգելի պատգամավորներ, հանձնաժողովի արգելի անդամներ, նախ մի շնորհություն համար ես իմ շնորհակալություն եմ հայտնում դատարանին, ինչպես նաեւ դատարանին եմ շնորհակալություն հայտնում այդ հնարավորությունը ինձ տալու համար։ Մի երկու խնդիր, որին ես կուզենայի անդրադառնալ, նախ ես պատրաստ եմ թույլատրելի թափանցիկության և դասակարգված տեղեկատվության տրամադրման առումով ձեր հարցադրումներին պատասխանել, հաշվետվություն ներկայացնելու իմ գործունեության վերաբերյալ, որովհետև ես երկար ժամանակաշրջանը չէի պատասխանում որևիցե մի հարցի կապված պատերազմի հետ, բացառությամբ մեկ դրվակի կապված անկլավների հետ, որը ստիպված է արձագանքելու, քանի որ չգիտեի լինելու այս հնարավորությունը, թե չի լինելու այս հնարավորությունը։ Գտնում եմ, որ նշանակություն է լինելու նաև փակ նիստի իրակ անցկացման, քանի որ այն տեղեկությունների մեծ մասը, որոնք ես ցանկանում եմ տրամադրել, գտնում եմ ճիշտ տրամադրել հանձնաժողովի աշխատանքին իրենց վերլուծությունները իրականացնելու համար և ապագայի միտված առաջարկություններ ներկայացնելու հետ կապված, գտնում եմ, որ պետք է նաև անցկացնել փակ նիստ։ Ինչ վերաբերում է իմ շտապողականությանը, ինչու ես հրապարակային հայտարարեցի, որ անհրաժեշտություն կա հրապարակային հանդես գալու, քանի որ կային երկու և Հայաստանի Հանրապետության վարչապետի բաց ելույթը, որը նաև իմ մոտ հարցեր բավականին առաջացրեց, կար նաև հրապարակային արձագանքը գլխավոր շտաբի պետի։ Բացի այդ, ըստ իմ հաշվարկների ձեր հանձնաժողովի աշխատանքները ավարտվում էին օգոստոսի 14-ին, քանի որ օգոստոսի 14-ին լրանում է ուղիղ 18 ամիս, որ դուք ձեր հանձնաժողովի աշխատանքները սկսվել են, այսինքն փետրվարի 14-ն էր, եթե չեմ սխալվում, առաջին նիստը, իմ աշխարհներով պետք է օգոստոսի 14-ին դա ավարտել, բայց ես չեմ տիրապետում այդ իրավական խնդիրների, միգուցե ձեր հարցակուրտները կամ վերջի որոշումից է հաշվում 6 ամիս, իմ շտապողականությունը ոչ, որ ես հասցնեմ մինչև օգոստոսի 14-ը արձագանքել, քանի որ ինձ համար հայտնի չէր, ես կալանքի տակ շարունակ մնալ, թե չեմ շարունակելու մնալ մինչև օգոստոսի 14-ը։ Ես, քանի որ չեմ ստացել հարցերը, իհարկե հարցերին գոնե մի փոքր սենց դիտարկմամբ ես կարող եմ առաջարկել, որ ինչպես ձեր հարցադրումները սկսվեն, ես հետո սկսեմ իմ հարցադրում ձեր հարցադրումներին պատասխանելու միջոցով բոլոր հարցերին արձագանքեմ, կարող եմ նաև ես են ինչ-որ մուլտիպլեքսով, հանրային մուլտիպլեքսով են ինչ-որ ես լսել եմ, իմ համար ձևավորել եմ որոշակի հարցադրումներ հանրության կողմից բարձացվող, որոնց որ ես կարող եմ մինչ ձեր հարցադրումները պատասխանել, այդ ձևաչափով աշխատել, բայց փակ նիստի անհրաժեշտությունը կարծում եմ, որ պետք է լինի։